Ինչպես արդեն պայմանավորվել ենք միասին, մենք պետք է ժամերի ընթացքում լուծենք Նիկոլ Փաշինյանի եւ իր խունտայի հերացումը։ Սիրելի հայրենակիցներ, պատերազմի ողջ ընթացքում մենք ունեցել ենք ոչ թե գերագույն գլխավոր հրամանատար, այլ գերագույն գլխավոր խրտվիլակ, ով իր գործունեությամբ ամեն կերպ խոչընդոտեց սահմանում կռվող զինվորին և բանակին, կոչ էր անում, զորահավաքին զուգահեռ խոսում էր ծանր և ցավոտ զիջումների մասին, կոչ էր անում գյուղապետերին և քաղաքապետերին ջոկատ ձևավորել, երբ որ մենք ունենայինք կանոնավոր բանակ։ Դուք ինչ եք կարծում, Երևանի քաղաքապետ սուպեր մամայի գլխավորությամբ այս ժողովուրդը պետք է կրվեր։ Սիրելի հայրենակիցներ, այս պատերազմում պարտվել և հանձնվել է մեկ մարդ, Նիկոլ Փաշինյան։ Մենք չենք հանձնվում, մենք պայքարում ենք, վերակազմակերպում ենք մեր կործրացը հետ բերելու համար։ Ունենք երկու խնդիր, քանի որ վարչապետը փախած է, հայտնի չի որ երկրի դեսպանատան պատվալում կամ բունկերում է գտնվում, կառավարությունը մատնված է անգործունեության, մենք հիմա երթով շարժվում ենք դեպի կառավարություն։ Ժամերի ընթացքում ազգային ժողովը պարտավոր է գումարել արտահերթ նիստ և հեռացնել Նիկոլ Փաշինյանի։ Այս պայքարը չի կանգնելու, ինչքան ուզում ես ձերբակալի, ումը ուզում ես ձերբակալի, ճանապարհները փակիթո մարդիկ չկան, այս բոլորը կգան ձեր տուն, եթե դու չհասկանաս և չհեռանաս։ Նիկոլ, դու այս ժողովրդի արժանապատվությունը և ինքնասիրությունն ես ծախել, դու պետք է դա հասկանաս, դու այս պահից և ընդհանրապես այս ժողովրդի չարիքն ես, առանց անյուն, առանց ցնցումների գլուխդ կախ հեռացի։ Սա ազգային ազատագրական պայքար է, հրավիրեք ձեր բոլոր բարեկամներին, պետք է հայ ժողովուրդը ոտքի կանգնի, մենք ցեղասպանությունից հետո ենք վերհառել, կանգնել, պետությունը ստեղծել, մի սրիկա դա ծախել է, պետք է հետ բերենք, վերակազմակերպենք, այլ ճանապարհ չկա։ Սիրելի հայրենակիցներ, ընտրում եմ միջանց բացեք, շարժվում ենք դեպի կառավարություն, մենք կառավարություն չունենք, անգործունեությանը մատնված, զուգահեռ պահանջում ենք ազգային ժողովի հրատապ նիստ։